Ցանկացած բիզնեսի հաջողության գրավականը դա թիմն է։ Թիմ լավ մասնագետների եւ նվիրված մարդկանց։ Sunfood ընկերությունը ստեղծվել է 2009 թվականին։ Ընկերությունը ստեղծվելուց շատ մտադրություններ չկար, մեծ արտադրություններ եւ այլն։ Իմ ցանկությունը նա էր, որ մի քանի ապրանք ներմուծենք ու վաճառենք։ Սկսեցինք ներմուծել ինչ-որ սննդամթերքներ։ Հետո երբ որ ծավալները մեծացավ, ես մտածեցի, որ ինչու՞ չէ մենք կարանք Հայաստանում արտադրենք, ինչի դրսից բերենք։ Սկզբում դրեցինք մանր փոքր արտադրամաս, հետո էլի ծավալները մեծանալուց արդեն կամաց-կամաց մենք Armswiss բանկի օգնությամբ, լիզինգներով ձեռք բերեցինք սարքավորումներ եւ արտադրությունը քանի գնաց զորացավ։ Այնից հետո որոշեցինք դիվերսիֆիկացնենք արտադրությունները, այսինքն սկզբում միայն յուղա ճարպային արտադրություններ էին, հալած յուղի արտադրություն, սպրեդների արտադրություն, հետո որոշեցինք կետչուպ, մայոնեզ, խտացրած կաթ։ Նաև ստեղծեցինք լաբորատորիա, որտեղ փորձարկումները, սարքավորումները ձեռք բերեցինք եւ այլն, եւ այդ լաբորատորիայում բոլոր արտադրանքների տեխնոլոգիաները հղկում ենք, հետո նոր վերածում ենք արդեն մեծ արտադրության։ Ընկերությունը անդադ աճում, արդեն մոտ 250 աշխատակից ունենք եւ կամաց-կամաց Sunfood ընկերությունը դառնում է Հայաստանի խոշորագույն սննդամթերք արտադրող ընկերություններից մեկը։ Մեր ընկերության արտադրանքի ամբողջ իմաստը եւ մեր գաղափարախոսությունը կայանում է նրանում, որ մենք աշխատում ենք մեր արտադրատեսակները չլցնենք քիմիայով, այլ փորձում ենք ամեն ինչ հնարավորինս լինի նատուրալ եւ ես միշտ դեվիզ ունեմ, եթե իմ արտադրանքը, իմ տանը, իմ թորնիկները չեն ուտում, ուրեմն այդ արտադրատեսակը ավելի լավ է մենք չարտադրենք։ Եվ մենք վստահ ենք, որ մեր արտադրանքը մեր ժողովրդին դուր է գալիս, որովհետեւ այդ արտադրանքը արվում է խղճով, այդ արտադրանքը արտադրվում է որակով եւ մենք չենք ընկնում միանգամյա շահույթների հետևից, այլ մտածում ենք երկարատև աշխատանքի մասին։ Մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ ենք արտահանում, Վրաստան ենք շատ արտահանում, հիմա Վրաստանի բոլոր ցանցերում շուտով կհայտնվի մեր ապրանքատեսակները, Ղազախստան ենք արտահանում, բանակցություններ են գնում Ռուսաստանի, Իսրայելի հետ ենք բանակցում, նրանք էլ են հետաքրքրված մեր ապրանքատեսականիով։ Armswiss բանկի հետ մեր համագործակցությունը սկսեց մոտ 10-11 տարի առաջ։ Այն ժամանակ մենք արտադրության նոր պրոյեկտ ունեինք, որը պետք է իրագործեինք։ Դիմեցինք Armswiss բանկին, մարդիկ լսեցին, վստահեցին մեզ եւ մեզ վարկ տվեցին, որով մենք սկսեցինք այդ պրոյեկտը իրականացնել։ Կազմակերպված բանկ են, իրանք միտված են հաճախորդին հնարավորինս շատ օգնելու, լսելու, ամեն ինչ արագ անելու, ժամանակ չես վատնում հերթերի մեջ, ամբողջ կոլեկտիվը ամեն ինչ անում է հաճախորդի համար, որ հաճախորդը ավելի գոհ լինի։ Ես իմիջիայլոց իմ բոլոր գործընկեր կամ ընկերներին, որոնք բիզնեսի ոլորտում են, իրոք խորհուրդ եմ տալիս, որ Armswiss բանկում անպայման հաշիվ ունենան, եւ ով որ իմ խորհուրդը լսել է, նրանք շատ գոհ են։ Ես էլ շատ գոհ եմ, մեր ընկերությունը շատ գոհ է Armswiss բանկից։ Ես կարծում եմ, որ մեր համագործակցությունը դեռ երկար տարիներ շատ արդյունավետ կլինի։ Ես կարծում եմ, որ ցանկացած բիզնեսի հաջողության գրավականը դա թիմն է, որ ընկերության ղեկավարը պետք է կարողանա հավաքել։ Թիմ լավ մասնագետների եւ նվիրված մարդկանց։ Ունենք շատ հիանալի մասնագետներ, որոնք աշխատում են մեր կոլեկտիվում, ամբողջ հաջողությունները ես կարծում եմ, որ մեր թիմի հաջողություններն են։ Մենք մտածող ազգ ենք եւ աշխատող ազգ ենք։ Ես կցանկանայի, որ մեր երկրում ամեն ինչ լավ լիներ, մարդիկ աշխատեին եւ երջանիկ ապրեին։ Այդ միակ ցանկությունն է։